բոլոր անդամների համար։ Լուսին Parfum, հարցրեք լավանդա դեղատներում։ Jack Motors-ը ներկայացնում է բեռնատար, մարդատար, ինչպես նաև ամբողջովին էլեկտրական մեքենաներ, լիզինգի շահավետ պայմաններ, երաշխիքային եւ հետերաշխիքային հուսալի սպասակում։ Jack Motors, բարձր որակ եւ հասանելի գին։ Համեցեք մեր սրահ, Երևան Սևան Մայրուղու սկզբնամաս։ Զանգահարեք 095 88 88 95։ Jack Motors։ Արևածաղկի սերմերը տարբեր են, իսկ որն է ամենալավը։ Մի հավատա խոսքերին, հավատա համին։ Արևածաղկի բոված սերմեր Կրուտոյոկեր։ Համտեսիր եւ համոզվիր ինքդ։ Փնտրում եք բարձրորակ կենցաղային տեխնիկա ցածր գնով, վստահեք 50-ամյա փորձին։ Գնեք Midea, բարձր որակ, ցածր գին։ Գելիկ, Yashik, G-Class, անվանիր այն, ինչպես կուզենաս, միայն թե շահիր նաև բնակարան Երևանում, միաժամանակ մասնակցիր 60 միլիոնանոց սլոտ մրցաշարին և այս ամենը շահումների ֆաբրիկայում, միացիր Toto Gaming.am։ Նախազգուշացում, խաղին մասնակցելով կարող եք կրել նյութական վնասներ, ոչ թափ կամ հոգեճնշող վիճակում խաղալն անթույլատրելի է։ Հզոր ակցիա Mobile Center-ից հուլիսի 21-ից մինչև հուլիսի 31-ը ներառյալ ցանկացած iPhone կանխիկ գնելու դեպքում ուշադրություն կգործի 10% զեղչ iPhone-ի ողջ տեսականու համար։ Mobile Center, Apple-ի պաշտոնական ներդրողը Հայաստանում։ Ռադիո ջան, գովազդի համար 36 86 45։ Արմեն ջան, բարև, ոնց անենք մի հատ երգ պատվիրենք։ Կնիկ ջան, շնորհավոր։ Դե հերիք եղավ էլի մի տարյա նույն բանն ենք լսում։ Երկու շաբթից ուրբաթ 18:30 տոնը շնորհավոր։ Վերջ։ Արմեն ջան, կարող ենք մի հատ երգ պատվիրել։ Թու էլի նույն պատմությունը։ Սիրելի ռադիո լսողներ, 18:30 եւ ռադիո ջանի եթերում մեկնարկում է տոնը շնորհավոր հաղորդաշարը, ձեզ հետ եմ ես Արմեն Թադևոսյանը եւ սրտանց ողջունում եմ բոլորին, ովքեր միացել են մեզ, սիրելի մեր ռադիո լսողներ, սիրելի հետևորդներ։ Այսօր հուլիսի 22-ն է, օրը չորեքշաբթի, սրտանց իհարկե շնորհավորում եմ մեր այսօրվա բոլոր հոբելարներին, մաղթելով ամենալավն ու բարին, առողջ, երջանիկ, ուրախ եղեք սիրելիներս եւ հաջողությունները թող անպակաս լինի ձեզանից։ Եվ հիմա 011 3907 մեր հեռախոսահամարն է եւ միանում եք շատ արագ Facebook-յան մեր պաշտոնական ռադիո ջանեջին գրելով ձեր մաղթանքները, ողջույնները, ես քիչ ուշ կանրադառնամ եւ սկսեմ ընթերցել, իսկ հիմա տեսնենք ով է մեր առաջին զանգարող, ով միանգամից հաղորդում արդեն չսկսած ներխուժեց մեր ասպարեզ եւ շատ կուլտուրական ներխուժեց, որ մենք սպասում ենք սրտանց եւ տեսնենք ով է մեզ զանգարել։ Ալո։ Բարև։ Ողջույն, Հասմիկն է զանգարել մեզ, Հասմիկ ջան, ջեն ողջույններս, ինչպես եք, բավականին շուտվանից չեք զանգարում, բայց դե ակտիվ եք իհարկե մեր Facebook-ով, դրանում կասկած չկա։ Հրաշալի ինքանի որ ձեզ հետ կապ ենք հաստատել։ Շնորհակալ եմ Հասմիկ ջան, շատ եւ ինչպես է անցնում այս ամառը, եթե կարելի ասել այսպես, որովհետեւ ամառը իրականում Ջանի հետ ձեր հաղորդումների հետ շատ հոյակապ։ Իսկ ոնց եք դիմանում շոկին, որովհետեւ ամառը նոր է սկսել։ Իմ համար համենայն դեպս նոր է սկսվել, ընդամենը 3 օր։ Դիմանում ենք արդեն 3 օր է սկսվել, որտեղ միջև 3 օր էր ամառ, չգիտես ինչ մի անհասկանալի եղանակ էր, իսկ հիմա այո, շոկը սկսեց, ամառը սկսեց, արդեն կարծես թե ամառը լավ սկսվեց։ Մի խոսքով լավ եք անցկացնում, խնդիր չունեք, շատ լավ։ Հասմիկ ջան, դե հիմա լսեմ ձեր ողջույնները եւ իհարկե այնուհետեւ ինչ երգ ենք միասին լսելու։ Երեք մեր ռադիոն կնդիր վայի որդու ծննդյան օրն էր։ Ես ցանկանում եմ շնորհավոր եմ նրան։ Ցանկանալ այն ինչ ծնողները իրենք ցանկանան եւ լսենք Միրան Ծառուկյանի շնորհավոր երգ։ Մեծ սիրով կլսենք եւ վայ ջան, վայն գիտեմ լսում եմ։ Կարլեն։ Այո։ Շատ լավ, Կարլենին սրտանց իհարկե շնորհավորում ենք, վայ ջան, ձեզ նույնպես շնորհավորում ենք, որովհետեւ ես կարծում եմ առասարակ իհարկե ծնողները անհամեմատ ավել էր շատ միշտ ուրախանում իրենց երեխաների ծննդյանով կան երեխաներ իրենք չեն հասկանում այդքան։ Սրտանց շնորհավորում եմ եւ բազում հաջողություններ եմ մաղթում եւ վայ ջան եւ արդից օգտվելով բավականին երկար ժամանակ չէիք զանգահարում։ Ինչն է պատճառը, սպասում ենք։ Գուցե մի օր հիմա վայեն այս հաղորդման ընթացքում զանգարի եւ մենք խոսենք, իսկ հիմա սիրելիներս միասին լսում ենք եւ շնորհավորում ենք Կարլենին ծննդյան օրվա արդիվ, ինչպես նաեւ շնորհավորում ենք մեր բոլոր հոբելարներին, Ռադիո ջանը եւ Միրան Ծառուկյանը։
Երկուսը զարկեց, տանը տուրը թակեց, բոլոր ընկերները քո մտանես Այսօր տոն է քո ծնունդը շնորհավոր Թող քո աչքերը շփթան, շողան արևի լույսի նման երջանկություն քեզ անսահման Եկել հավաքվել են քո շուրջ այսօր հիմա ընկերները քո բոլոր Եղին միշտ ուրախ ու բախտավոր Ծնունդը շնորհավոր Արի չէ որ հիմա պիտի պահես երազանքը քո սրտի ու փչես լոմները քո տորթի Տոնը շնորհավոր Եկել հավաքվել են քո շուրջ այսօր հիմա ընկերները քո բոլոր Եղին միշտ ուրախ ու բախտավոր Ծնունդը շնորհավոր Արի չէ որ հիմա պիտի պահես երազանքը քո սրտի ու փչես լոմները քո տորթի Տոնը շնորհավոր Դու միշտ սպայլի ամեն քայլիդ Սեր ու բարություն ես պարգևում միշտ Այսօր տոն է քո ծնունդը շնորհավոր Ասես լինես դու մի գարուն Մնա միշտ այդքան սիրուն Չէ որ մենք շատ ենք քեզ սիրում Եկել հավաքվել են քո շուրջ այսօր հիմա ընկերները քո բոլոր Եղիր միշտ ուրախ ու բախտավոր Ծնունդը շնորհավոր Արի չէ որ հիմա պիտի պահես երազանքը քո սրտի ու փչես լոմները քո տորթի Տոնը շնորհավոր Եկել հավաքվել են քո շուրջ այսօր հիմա ընկերները քո բոլոր Եղիր միշտ ուրախ ու բախտավոր Ծնունդը շնորհավոր Արի չէ որ հիմա պիտի պահես երազանքը քո սրտի ու փչես լոմները քո տորթի Տոնը շնորհավոր Եկել հավաքվել են քո շուրջ այսօր հիմա ընկերները քո բոլոր Եղիր միշտ ուրախ ու բախտավոր Ծնունդը շնորհավոր Արի չէ որ հիմա պիտի պահես երազանքը քո սրտի ու փչես լոմները քո տորթի Տոնը շնորհավոր Եկել հավաքվել են քո շուրջ այսօր հիմա ընկերները քո բոլոր Եղիր միշտ ուրախ ու բախտավոր Ծնունդը շնորհավոր Արի չէ որ հիմա պիտի պահես երազանքը քո սրտի ու փչես լոմները քո տորթի Տոնը շնորհավոր Գովազդ ռադիոջանի եթերում Ջերուցման անվճար չափագրում իդեալ համակարգից։ Ողջ բնակարանի ջերուցման համակարգի չափագրումը իրականացրեք օնլայն, խնայելով ձեր ժամանակը։ Պարզապես այցելեք idealsystem.am կայք եւ անցեք համապատասխան հղումով։ Իդեալ համակարգ, ջերուցման անվճար չափագրում, արագ տեղադրում։ Հեղափոխական, նորարար, ֆուտուրիստական, ապշեցնող։ Այս որակումները ավտոմոբիլային աշխարհում կարող են վերաբերել միայն Tesla ապրանքանիշին։ Avtomax Tesla ապրանքանիշի գերհզոր եվրոպական մարտկոցների միակ ներկայացուցիչը Հայաստանում։ Մանրամասները 010 54 15 10 կամ avtomax.am։ Արի պանդո գենացվալի, ուտես անվճար խինկալի, գենացվալ է պանդո, իսկականից անվճար խինկալի, հերախոս 277 Ուշադրություն, անկանխիկ համար Հայ բիզնես բանկի և վիզայի հետ միասին։ Մենք համատեղ առաջարկում ենք ձեզ ակցիա բազմաթիվ հետաքրքիր հնարավորություններով։ Կատարիր անկանխիկ գնումներ Հայ բիզնես բանկի վիզա քարտերով, վաստակիր բոնուսներ և ստացիր հնարավորություն հաղթելու մրցանակներ։ Անկանխիկ գնումների միջոցով առավել շատ բոնուսներ կուտակած 3 մասնակիցները կստանան սուպեր մրցանակ MacBook Air նոթբուքներ, իսկ մյուս 10 մասնակիցները iPad պլանշետներ։ Սույն թվականի հունիսի 5-ից մինչև օգոստոսի 31-ը ներառյալ գործող ակցիայի շրջանակներում ֆիզիկական անձիկ Հայ բիզնես բանկից վիզա քարտերը կարող են ձեռք բերել 50% զեղչով։ Ակցիայի մանրամասներին ծանոթանալու համար այցելեք armbusinessbank.am։ Հայ բիզնես բանկ, ապագայի հուսալի ճանապարհ։ Բանկը վերահսկվում է կենտրոնական բանկի կողմից։ Ուշադրություն, տվյալ նյութը համարվում է գովազդ։
Ուշադրություն, առաջին 6 ամիսների բոլոր վճարումները Vegan կկատարի ձեր փոխարեն, եթե ձեռք բերեք օթորակիչ ապարիկ Vega սրահներից այս շաբաթվա ընթացքում։ Մանրամասներ Vega.am Good news. Goodwin-ը խաղարկում է Ferrari։ Այո, Ferrari։ Երկու քայլ, պարզապես գրանցվեք Goodwin-ը կայքում, կատարեք ցանկացած չափի դեպոզիտ եւ վերջ։ Ձեր տոմսով ստացեք հնարավորություն շահելու Ferrari Supercar։ Մանրամասները Goodwin-ը կայքում։ Շահելու հավասար հնարավորություն բոլորի համար։ Նախազգուշացում. խաղին մասնակցելով կարող եք կրել նյութական վնասներ։ Ոչ սթափ կամ հոգեճնշող վիճակում խաղալն անթույլատրելի է։ Կորոնավիրուսի սոցիալական հետևանքների չեզոքացման 22-րդ միջոցառում։ Այն քաղաքացիները, որոնք 2020 թվականի հունվարի 1-ից մինչև մարտի 30-ը առնվազն 85 օրացուցային օր եղել են գրանցված աշխատող, սակայն մարտի 31-ից մինչև հունիսի 1-ը ազատվել են աշխատանքից, կարող են օգտվել աջակցության 22-րդ միջոցառումից եւ ստանալ միանվագ դրամական օժանդակություն 68,000 դրամի չափով։ Աջակցության 22-րդ միջոցառման շահառու չեն համարվում այն քաղաքացիները, որոնք աշխատել են ֆինանսական, ապահովագրական, շահումով խաղերի ոլորտում գործող ընկերություններում, կառավարչական մարմիններում, հասարակական կազմակերպություններում, հիմնադրամներում եւ մի շարք այլ տիպի կազմակերպություններում։ Աջակցության 22-րդ միջոցառումից չեն կարող օգտվել այն քաղաքացիները, որոնց հունվար, փետրվար եւ մարտ ամիսների միջին աշխատավարձը բարձր է եղել 500,000 դրամից, ովքեր եղել են աջակցության 20-րդ միջոցառման շահառու, ովքեր հունիսի 1-ի դրությամբ աշխատանքային հարաբերությունների մեջ են եղել այլ գործատուի հետ կամ անհատ ձեռնարկատեր են, բացառությամբ 2020 թվականի հունվարի 1-ից հետո գրանցված անհատ ձեռնարկատերերի։ Աջակցություն ստանալու համար շահառուն dimum.ssa.am հարթակում պետք է ներկայացնի էլեկտրոնային դիմում։ Աջակցությունը վճարվում է անկանխիկ եղանակով, բացառապես շահառուի քարտային հաշվին փոխանցելու միջոցով։ Ռադիո ջան, գովազդի համար 36 86 45։ Սիրելի ռադիոլսողներ, վերադարձանք տաղավար Ռադիո ջանի եթերում տոնը շնորհավորն է եւ սիրելի ես դիմում եմ մեր սիրելի հետևորդներին, ովքեր միացել են մեր Facebook-յան Ռադիո ջանեջին գրելով մաղթանքներ, ողջույններ։ Սիրելիներս բոլորդ շատ հրաշալի գրել եք, ամեն ինչ տեսնում եմ, քիչ ուշ անպայման կանադառնամ եւ իհարկե բոլոր ողջույնները կընթերցեմ։ Իսկ հիմա տեսնենք ով է մեզ զանգարում։ Ալո։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ալինա ջան, ինչպես եք։ Ես մի անգամից արդեն, անգամ դուք չեք խոսում, արդեն գիտեմ, չգիտեմ որտեղից գիտեմ։ Արմեն ջան, ոնց եք։ Շատ լավ, Ալինա ջան, դուք ինչպես եք։ Ոչինչ։ Ոնց եք շոկը տանում։ Ոչինչ։ Վայ մի կետ, Արմեն ջան, անտանելի։ Հա, դուք շոկի սիրահար չեք, Ալինա ջան։ Հա, շոկի սիրահար եմ, բայց ոչ այդ աստիճանի, շատ շոկ Արմեն ջան։ Շատ շոկ, շատ շոկ։ Ոչինչ, այսօր ինձ թվում է մի քիչ ավելի հով է, ամենայն դեպս կարծում եմ։ Շատ, հա, ոչինչ, այ մաթեպես 2-3 ամիս Վերջացավ։ Հիմա արդեն այսօր ինչ է, հուլիսի 22-ը, արդեն հուլիսն է վերջացավ, մի ամիս է միատաշն է սպագեն։ Կգա սեպտեմբեր, հետո կգա դեկտեմբեր ու առասարակ էս տարուց բան չհասկացանք, տարին տարի չէր իհարկե։ Ինչ որ անհասկանալի տարեր իր ամեն ինչով։ Եվ Ալինա ջան, ինչ ենք լսելու ու մենք ողջունում։ Ես ուզում եմ հայ տղերքի կատարման որևէ մի երգ լսենք եւ ուզում եմ նվիրել այսօրվա բոլորում ծննդյան օրն է իրենց համար։ Եվ անձամբ ձեր անձնակազմին, ով ձեր օպերատորին, ձեր բոլորից համար Արմեն ջան։ Շնորհակալ եմ Ալինա ջան, անչափ մենք կլսենք հայ տղերք եւ Էմի Ամար, հենց համահունչ երգ կլսենք եւ իհարկե կշնորհավորենք այսօր մեր բոլոր հոբելարներին, ովքեր այս ամառվա շոքորին այնուամենայնիվ չնայած որ շոքա տոթա չգիտեմ, սենց վիճակը համենայն դեպս ամառ իհարկե տոնում են իրենց ծննդյան տարեդարձ, ընկերներով, հարազատներով հավաքվում են ու լավ ուրախանում են, որովհետև կարծում եմ ոչ շոքը, ոչ ցուրտը, ոչ մի եղանակային արտառոց պայմաններ իհարկե չի կարող խանգարել մարդկանց իրենց հարազատներով, բարեկամներով, ընկերներով նշել ծննդյան տարեդարձ եւ լավ առիթները, որովհետև մարդիկ պետք է իհարկե ավելի շատ ուրախանան, ավելի շատ ժպտան, բայց իհարկե չեք մոռանում այդ ծնունդները, որ գնում եք, իհարկե նվերների մասին մի մոռացեք։ Եվ սիրելիներս լսելու ենք հիմա հայ տղերք եւ Էմի Ամար, բայց ես մի երկու ողջույն ընթերցեմ
եմ շատ արագ։ Գուրգենը մեզ գրում է բարև Արմեն ջան, վայ որդու Կարլենի ծննդյան օրներ 3 ուզում եմ սրտան շնորհավորել եւ իմ շնորհավորանքներին միանում են Սուսաննան եւ Ազնիվը։ Մարտին Մկրտչյան շնորհավոր երգը կլսենք անպայման Գուրգեն ջան հաղորդման ընթացքում կամ հաղորդումից հետո։ Նաեւ Եֆրաքսիա Սաֆարյանը գրում բարի երեկո անգարժան Արմեն ջան, ոնց եք, ողջունում եմ ձեզ եւ բոլորին ուրախ երեկո։ Շնորհակալ եմ անչափ Եֆրաքսիա ջան, ձեզ նույնպես ողջունում եմ, շատ շնորհակալ եմ միանալու համար։ Եվ Վեհանուշը Վարդազարյան գրում է բարև Արմեն ջան, իմ սիրելի ռադիո ջան, այսօր լրանում եմ 1 տարին, որ դարձել եմ ձեր ընկերը եւ երջանիկ եմ, որ ձեզ հետ եմ, շատ սիրում եմ ձեզ։ Վեհանուշ ջան, մենք էլ ենք ձեզ շատ սիրում, շատ շնորհակալ ենք, որ մեր ընկերն եք դարձել եւ այդպես է իհարկե կշարունակվի։ Մենք շատ շնորհակալ ենք, որ դուք մեր շատ սիրելի եւ մշտական ունկնդիրն եք եւ շատ հրաշալի միշտ ողջուններ եք գրում։ Ջեր ողջունել մեր շատ սիրելի բոլոր ընկերներին, իսկ հիմա վայելենք ամառը։ Գոնե վայելենք ամառը այսպիսի երգի տեսքով, որովհետեւ ոնց նայում եմ, հələ որ այդքան չեն կարողանում վայելել լիքը պատճառներից ելնելով։ Պրծավ եկավ ամառը ջան, սախը սրտում եք հարկից դուս թակից էլյան, առավոտ բալուսով, մերուցով, հապկվանք, աղջիկ տղա երկու մաշնա նստանք ու փոխվանք, ագանջիկները սախ պիվայ լացած տեղ չկա, ոտերից տակելն է մի ծմերու կուսող մոգա, շը միջոր պետք է 100% մեր հետա, կարևորը աղջիկեկն է, մնացածը կարևորը, խոսքով մագազալած, շուշեկի իջեցրած, հեռացած Աբովյանով մտնում ենք ուր, Սևանի տրաս, համեստ մեր համար եթում ենք 100-ի տակ, հավես չկար 200-ի տակ եթանք մեզ վարի տանք, տրասի վրա լիքը ծանոթ համարներ, ծանոթ մաշներ, դիքը ծանոթ դեմքեր, սաղեթում են ընդես, սաղեթում են Սևան, սաղեթում են անջտվեն, սաղեթում են լողանա, Սևանում է կիլդին, լիքը սեքսոտ աղջկեք, սաղի բաց, սաղի դոշերը բաց, տեղեկներ аз չեն ուզում ջերից հելեն, որտեվ հելեն կալողա հավեսով խայտարը կլնեն, ոչ մեր ճամփին շանակին գտել չլրվանք, հելանք մտանք թունելով հելանք դիլի ջան, սաղ մերոնք ընտեին, սաղ մեզ էին սպասում գարի մորթե, հելանք ընտե մի քիչ քեֆ անենք ուրախանա։ Իմ մասին ոչ մեկ էլ չի մտածում Շոկին ու գնանք, էմի ջան սեն շոկին ու գնանք Կամ կիպուս կամանապայ եմ շատ էզում Սեն շոկին ինձ մենակ կնապակասում Կողանալ եմ ու բարել եմ շատ էզում Բարի Սևան գնանք, ինչ անապակել Սևան գնանք Շոկ ամարա սաղանդուրային սգում Շոկ ամարա ոչ կնում եմ ոչ սաղում Իմ մասին ոչ մեկ էլ չի մտածում Շոկին ու գնանք, էմի ջան սեն շոկին ու գնանք Կամ կիպուս կամանապայ եմ շատ էզում Սեն շոկին ինձ մենակ կնապակասում Կողանալ եմ ու բարել եմ շատ Բարի Սևան գնանք, բարի Սևան գնանք Ամառը մերն է, ամառը ջահելների ամառը Ամառը ցույցը գալու տաշալու ամառը Իրիկուն չգալու ֆռալու ամառը Տղեկով քաղաքից դուրս թռնելու ամառը մերն է Լոքշե կապչունեցով կմպսնող ամառը Վերջի զարտի պուսնոյ արձակուտ ամառը Դիսկոներ, կաֆեներ, պիվաներ ամառը Էդ բահում համարը, աղջիկեկը սաղ մռութ են դառնում ամառը Տղեկը սիրահարվում վատանում են ամառը Աղջիկեկը նկատում են մաշնի գոտ համարը Մեծ աջուգոտ տալիս են հեռախոսի համարը Քաղաքի ամառը, Մասիվի ամառը, Սերժոն մաշնում քոքելով կայֆերով ամառը Մեծերի համար տունը նստելն ամառը Ջահելների համարը, ամառը մերն է Շոկ ամառը ոչ կնում եմ ոչ սաղում Իմ մասին ոչ մեկ էլ չի մտածում Շոկին ու գնանք, էմի ջան սեն շոկին ու գնանք Կամ կիպուս կամանապայ եմ շատ էզում Սեն շոկին ինձ մենակ կնապակասում Կողանալ եմ ու բարել եմ շատ Բարի Սևան գնանք, ինչ անապակել Սևան գնանք Շոկին ու գնանք, էմի ջան սեն շոկին ու գնանք Կամ կիպուս կամանապայ եմ շատ էզում Սեն շոկին ինձ մենակ կնապակասում Կողանալ եմ ու բարել եմ շատ Բարի Սևան գնանք, ինչ անապակել Սևան գնանք Գովազդ ռադիոջանի եթերում Փնտրում եք բարձրորակ կենցաղային տեխնիկա ցածր գնով, վստահեք 50-ամյա փորձին։ Գնեք Midea։ Այս տարիների ընթացքում Midea-ն ժամանակակից տեխնոլոգիաների կիրառման արդյունքում զգալիորեն կրճատել է արտադրական ծախսերը եւ շարունակաբար կատարելագործել արտադրանքը։ Այս ամենի շնորհիվ է, որ կարողանում ենք ձեզ առաջարկել որակյալ տեխնիկա ցածր գնով։ Midea, բարձր որակ, ցածր գին։ Հարցրեք տեխնիկայի խանութներում։
Անսահման երանգներ, սահմանափակված միայն երևակայությամբ։ Էքստերիերում մեծ զեղչերով գնեք աշխարհահռչակ եվրոպական ներկեր եւ ստացեք անվճար համակարգչային երանգավորում։ Էքստերիեր, ներկեք որակյալ եւ երկարակյաց ներկերով։ Թումանյան շաուրմա։ Համ, որ ճանաչում են բոլորը։ Բույր, որ տարբերում ես բոլորից, քանի որ այն քեզ տանում է հիշողությունների գիրկը։ Տանում է մի վայր, որտեղ եղել ես ու կլինես։ Վայր, որտեղ միշտ վստահ ես, որ կրկին կհանդիպես ընկերոջդ ու միասին մի հերթական անգամ կվայելես այն համը, որ իրոք ճանաչում ես։ Թումանյան շաուրմա։ Ավանդույթներ, որոնք թելադրում են առավելություններ։ Ռեկտոլ եւ Բերլինոլ գերմանական ավտոյուղերի ներկայացուցիչը հայտարարում է միանգամից մի քանի ակցիա, աննախադեպ զեղչեր եւ նվերներ, ավտոմեքենայի յուղը փոխելիս անվճար ֆիլտր եւ կոնդիցիոների ֆրիոնի լիցքավորում զեղչով։ Համեցեք կամ զանգահարեք 095 05 0553։ Վերանորոգման ժամանակը եկել է։ Դոմուս խանութ սրահների ցանցում ձեռք բերեք լամինատե հատակների ամբողջ տեսականին 77% զեղչով յուրաքանչյուր երրորդ քառակուսի մետրի համար։ Դոմուսի հետ վերանորոգումը հաճելի է։ Ամառը սառնարանը փոխելու ճիշտ ժամանակն է։ Միայն այս շաբաթ, միայն Վեգայում գնեք ցանկացած սառնարան եւ ստացեք մինչեւ 100,000 դրամ արժողությամբ Vega նվերքարտ։ Մանրամասն Vega.am։ Մոբայլ Center-ում ձեռք բերեք սմարթֆոնների այս մոդելները հատուկ գնով Samsung Galaxy S20 Ultra 594,900 դրամ, Samsung Galaxy Note 10 Lite 279,900 դրամ։ Mobile Center, Samsung-ի պաշտոնական ներկրողը Հայաստանում։ 36 86 45 Գովազդի համար, գովազդի համար։ Սիրելի ռադիոլսողներ, վերադարձանք տաղավարը Ռադիո Ջանի եթերում շարունակվում է տոնը շնորհավոր հաղորդաշարը եւ իհարկե ես քիչ ուշ կանրադառնամ կշարունակեմ ընթերցել ողջույնները մեր Facebook-յան Ռադիո Ջանեջի, իսկ հիմա տեսնենք ով է մեզ զանգարում։ Ալո։ Ալո, բարև։ Վահեն Աբովյանի Տարմինը։ Վահեն Աբովյանից զանգարում։ Շատ լավ, Վահե ջան, ողջունում եմ ձեզ, ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, Արմեն ջան, իմ ու Գագիկի կողմից է պատվիրում երգը։ Գագիկի այսօր գործի է։ Ահա։ Բայց կարում է լսի, չի կարա զանգելի պատվիրում։ Գագիկը գործի է, զանգարում է Վահեն է պատվիրում։ Շատ լավ, Վահե ջան։ Ես խնդրել եմ իր կողմից պատվիրում, իր կողմից պատվիրեմ, էլի։ Ու ողջունում եմ բոլոր Աբովյան ցիկին, հատկապես Գագիկի մայրիկին։ Ահա։ Եվ մեր բարեկամներին։ Միանում ենք ողջույններին, իհարկե ջերմորեն ողջունում եմ սիրելի մեր աբովյանցիներին։ Իդեպ ոնց է շոկը շատ է տանջում, այսօր շոկի մասին ենք խոսում։ Դե շատ շոկ չի մեր մոտ, քամիա առավոտից այդքան է շատ շոկ չի։ Դե մեկ ինչ լավ է, դե հիմա գնացինք, բոլորս գնում ենք դեպի Աբովյան։ Ով շոկից նեղվում է, գնում է դեպի Աբովյան։ Դեմ չեք Վահե ջան։ Ոնց որ Վահեն դեմ է։ Շատ լավ, Վահե ջան, իսկ ինչ երգ ենք լսելու միասին։ Տիգրան Ասատրյան, Անդի, տանեմ։ Ահա, Տիգրան Ասատրյան, տանեմ։ Թե ուր է տանելու Տիգրան Ասատրյանը մենք կպարզենք երգի ընթացքում։ Վահե ջան, շնորհակալ եմ ձեզ զանգի համար եւ իհարկե շնորհակալություն եմ հայտնում Գագիկին, ով այս պայն աշխատանքի է։ Եվ սիրելիներս անցնեմ ողջույններ ընթերցեմ մեր Facebook-յան ռադիոջանցիների եւ այնուհետեւ կլսենք Տիգրան Ասատրյանի երգը։ Լուսինե Ստեփանյանն է գրում, բարի երեկո Արմեն ջան, ինչպե՞ց եք, ողջունում եմ ծնողներիս քույրիկիս Մարիաննային, կուզեի լսել Վայ Սողոմոնյանին բալես։ Կլսենք անպայման Լուսինե ջան, թե հաղորդման ընթացքում կամ հաղորդումից հետո, իսկ իմ ջեր ողջույնները ձեր ընտանիքին Մարիաննային առանձնահատուկ։ Արմենը Մարտիրոսյան գրում է, Արմեն ջան, հարգանքներս ձեր աշխատակազմին, նաև Չքնաղ եւ Գեղեցկուի Մերլինին։ Այ Մերլին ջան, կարոտել ենք ախր ուր ես, գրում է Արմեն Մարտիրոսյանը։ Մերլին ջան, Արմեն Մարտիրոսյանին խնդրում եմ պատասխանել, ախր ուր եք։ Գնացինք առաջ, սիրելիներս, Սիլվա Ֆեթիկյանն է գրում, բարի երեկո Արմեն ջան, ողջույնները Սիլվա ջան, ողջունում եմ, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ միանալու համար, ողջունի համար։ Լևոնը Շաքարյան միացավ մեզ, բարև Արմեն ջան, ողջույն Լևոն ջան, ողջունում եմ սրտանց, շատ ուրախ եմ, որ կրկին մեզ հետ եք։ Նանա Ավակյանն է գրում, Արմեն ջան, այսօր քրոջս տղայի Էմիլի ծննդյանօրն է, դարձավ 18 տարեկան, ուզում եմ շնորհավորել, մաղթեմ քաջ, առողջություն, երջանկություն, աշխարհի ամենալավ բաները։ Ես իրեն շատ եմ սիրում։
Նանա ջան, իհարկե ողջունում եմ, շնորհավորում եմ սրտանց Էմիլին, այսօր դարձավ 18 տարեկան եւ իհարկե մորաքրոջ սերը, դա դե մի ուրիշ սեր է իհարկե, դրանում ոչ մի կասկած չկա, թող լինի հաջողակ իհարկե բազում հաջողություններ, լինի երջանիկ, ուրախ եւ միշտ ուրախանակ եւ հպարտանակ նրանով Նանա ջան, շատ ուրախ եմ միանալու համար։ Դե գնացինք սիրելիներս, կհանդառնամ, կշարունակեմ իհարկե ընթերցել բոլոր ողջույնները, իսկ հիմա միասին լսում ենք Տիգրան Ասատրյան, տանեմ, բայց հետո մի ժամից կբերեմ։ Միսեր ունեմ կյանքում, քեզ եմ ես երազում Միսեր ունեմ կյանքում, քեզ եմ ես երազում Աղսիր ու ջան ոնց անեմ, բա քեզ մետում ոնց տանեմ Հարսի շորեր հացնեմ, եկեղեցում պսակվեմ Աղսիր ու ջան ոնց անեմ, բա քեզ մետում ոնց տանեմ Հարսի շորեր հացնեմ, եկեղեցում պսակվեմ Տանեմ, քո ցավը ես տանեմ Քեզ մեր տունը բահեմ Տանեմ, քո ցավը ես տանեմ Քեզ մեր տունը բահեմ Մեկին չեմ ուզում, միայն քեզ եմ սիրում Սիրում եմ քեզ սիրում, ախր շատ եմ սիրում Դու դարձել ես սերը իմ կյանքն ես ու իմ հոգին Դու իմ սրտիս տագուհին ու բոլորից սիրելին Դու դարձել ես սերը իմ կյանքն ես ու իմ հոգին Դու իմ սրտի տագուհին ու բոլորից սիրելին Տանեմ, քո ցավը ես տանեմ Քեզ մեր տունը բահեմ Տանեմ, քո ցավը ես տանեմ Քեզ մեր տունը բահեմ Տանեմ, քո ցավը ես տանեմ Քեզ մեր տունը բահեմ Տանեմ, քո ցավը ես տանեմ Քեզ մեր տունը բահեմ Տանեմ, քո ցավը ես տանեմ Քեզ մեր տունը բահեմ Տանեմ, քո ցավը ես տանեմ Քեզ մեր տունը բահեմ Սիրելի ռադիոլսողներ, վերադարձանք տաղավար ռադիո ջանի եթերում շարունակվում է տոնը շնորհավորը ողջունում եմ բոլորին ովքեր հենց այս պայն միացան մեզ 011363907 մեր հեռախոսահամարն է եւ իհարկե միանում եք շարունակում եք միանալ մեր Facebook-յան ռադիո ջանեջին պաշտոնական մեր էջին գրելով ձեր մաղթանքները ողջույնները, որոնք իհարկե մեծ սիրով ընթերցում եմ ես։ Հիմա տեսնենք ով է մեզ զանգարել։ Ալո։ Ելով ունենք զանգարող։ Ելով ունենք զանգարող։
Գիտես Արմեն, ես այսպես միշտ ժամանակին եմ զանգում։ Տիկին Անայդա ջան, այո, միշտ դուք երբ է զանգահարեք, միևնույնն է միշտ անգամ եթե հաղորդումը չկա, կապ չունի։ Ոնց է իմ Արմենը։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Անայդա ջան, դուք ինչպես եք, պատմեք, ինչպես եք այս շոքերը տանում։ Բա Արմեն, շոկից լավ բան կա, յանի։ Վերջացավ, ինչի մասն է խոսք։ Առավել եւս 2-3 օր ընդամենը շոքում են, մի քիչ քրտնեցինք, հա, 3-4 օր քրտնեցինք, ինչ անենք։ Ոչ, շոկը լավ բան է, դու ասած սուրճել։ Վերջացավ, պատկերացնում եք, հետո ցրտին քրտնել ինչ խնդիրներ, այս շոկին տարբերություն շատ կա։ Տիկին Անայդա ջան, դե լսում եմ ձեր ողջույնները սրտան։ Հիմա, մենք նատ վայց լորեցի վահ ունենք, ճանաչում ես։ Ոնց չեմ ճանաչում, ես առասարակ այնքան սիրում եմ բոլոր լորեցիներին, որ բոլորին հաթաթ ճանաչում եմ, այսպես ասեմ։ Հիմա սպասի մի հատ ջիգարով շնորհավորեմ վահի տղայի ծննդյանորը։ Քիչ առաջ վահեն խոսես, չէ՞։ Չէ, մեզ զանգահարեց Հասմիկը, նաև Գուրգենն է շնորհավորել վայի տղայի Լեռնիկի ծննդյան։ Բա ով էր այդ Վահեն, ով էր։ Վահենով էր։ Հա։ Վահեն մեր շատ սիրելի ռադիոն կնդինն է։ Չգիտեք Տիկին Անայդա ջան։ Հա, դրան չգիտեմ, հա։ Դրան չգիտեմ։ Փաստորեն ուրիշ վահ է մասն։ Ուրիշ վահ է։ Դերմը Վահե ջան, քանի որ դերսումը անձրև չկա։ Դերսումը Հիմա շնորհավորում եմ այդ իր գեղեցիկ բալիկի ծննդյան օրը, աշխարհում ինչքան լավ բան կա թող բերի ասնի այդ երեխուն։ Հա, վայջան, էսի արդեն քեզ եմ ասում, որ ինչքան լավ բան կա այդ երեխուն։ Անհոգ մանկություն, չգիտեմ քանի տարեկան է երեխան, ամենայն դեպս կարևոր չէ երեխա է, մեկը ծնողի համար, ծնողը լինի 100 տարեկան երեխան, 80 մեկը իմ երեխան է։ Ահա, ուշա գալի մի հատ նորմալ արի, տուն ինչ ես ուշ գալիս։ Մենք ինքը հարատ է։ Բացի դրանից, դու իմիջիալից թաքնված տաղանդ ես դու գիտես։ Լուրջ, չէ, նոր ինչ առումով Տիկին Անայդա ջան, չէ։ Կասեմ։ Շատ լավ։ Այդ որ մեզ երկացնել ես տալիս, դու ինձանից լավ ես երկում։ Հիմա ես քեզ երկացնել չեմ։ Տիկին Անայդա ջան, ես ճիշտ ասած մեկ անգամ եմ երկել միջոցառման ժամանակ եւ միջոցառումը փակվեց դրանից հետո բոլոր իրերը փախանտում։ Մնացի ես մենակ, մի պա այդպես երկեցի, 3 րոպեից զգացի, որ միայն մնացել է այդ մատուցողներն են մնացել եւ վերջ։ Ու մատուցողները աշխատում են չլսել ինձ։ Ուրեմն քեզանից քսեցիրել երկել է։ Տիկին Անայդա ջան, ձեզ մոտ այդ լավը ստացվում։ Ես հիմա օրինակ կցանկանայի, որպեսզի մի հատ բոլորիս համար մի շատ մի քանի ընդամենը վարքյան ձեր։ Ես գնացի լաշչելնես։ Արմեն լաշչելնես։ Ահա, շատ լավ, լսում ենք։ Ահա, պասկով թասելնես։ Արիդարտեսի մատիր, դու ինձ մի տանջիր, Արմեն էսքան բան։ Բրավո, էսքան բան, էտի էսուրվա ծննդյախարը սենց մի հատ ծաղկեցրեցի, հետո մի հատ ուրիշ լավ երկ կերքեմ, էտել արդեն կլինի մի ուրիշ անգամ, էլի։ Տիկին Անայդա ջան, շատ շնորհակալ եմ ձեզ շատ զանգի համար, լավ բարի խոսքերի համար, միշտ սպասում ենք իհարկե ձեր հեռախոսազանգերին, անկախ նրանից առիթներ կա թե չէ Տիկին Անայդա ջան։ Եվ իհարկե նորանոր երգեր ենք սպասում։ Սիրելիներս, հիմա մենք միասին կլսենք նորո երկու արև երկն է ցանկացել լսել Տիկին Անայդան, կլսենք հենց հիմա, առավել եւս արև այսօր էլ ավելի շատ ակտուալ է դարձել մեր օրերում։ Իսկ ես ընթերցեմ ողջույնները։ Սիրեոժա Մելոյանն է գրում. «Բարև Արմեն ջան, ոնց ես, բարևներ մեր բոլոր ռադիոընկերներին, ողջունում նրանց բոլորին, ովքեր միացել են մեզ։ Արմեն ջան, այսօր մեր ընկերոջ Արտակի ծննդյան օրն է, ուզում եմ նրան ողջունել, մաղթել ամենալավ բաները նրան, եթե հնարավոր է լսենք Արտաշ Ասատրյանի ընկերս երգը։ Կլսենք անպայման Սիրոժա ջան, դե հաղորդման ընթացքում կամ հաղորդումից հետո ես իհարկե սրտան շնորհավորում եմ Արտակին ծննդյան օրվա արդիվ, Արտակ ջան, եղեք միշտ առողջ, երջանիկ, ուրախ եւ իհարկե այսպիսի ընկերներով միշտ շրջապատված լինեք։ Ես կարծում եմ միջև հաշվի առնելով, որ երևույթին այսօր իհարկե նշում եք, լավ առիթ է, կհասնենք միջև հաղորդման ընթացքում իհարկե անպայման երգը լսենք։ Նաև Արտուրն է Հարությունյան լսում, բարև Արմեն ջան, ողջունում եմ Ռադիո ջանի ողջ անձնակազմին եւ նվիրում Արման Հովանեսյանի օրեր երգը։ Շնորհակալ եմ անչափ Արտուր ջան միանալու համար, ողջունի համար, նույնպես երգը կաշխատենք լսել կամ հաղորդման ընթացքում կամ հաղորդումից հետո։ Ալլա Բալայանն է միացել մեզ, Ալլա ջան ջեն ողջույններս, երգ կլսենք անպայման։ Արա Արամյանն է գրում. «Բարև սիրելի Արմեն, ռադիոընկերներ ջան, ցանկանում եմ շնորհավորել իմ սիրելի Դիանա Դուդալյանին,
իր 20-ամյակի կապակցությամբ նվիրել կանչում եմ արի երգը կլսենք անպայման Արաջան թե հաղորդման ընթացքում հաղորդումից հետո սրտանց իհարկե Ձյաննային շնորհավորում ենք Ձյաննա ջան մաղթում եմ որպեսզի միշտ լինեք երջանիկ միշտ լինեք ուրախ եւ ժպիտը լինի անպակաս շատ շնորհավորում եմ սրտան ձեր ծննդյան օրվա առթիվ Սմբաթն է Պետրոսյան մեզ գրում ողջունում եմ իմ ընկեր Վահանին շնորհավոր մեքենա գնելու կապակցությամբ ուրա շատ լավ առիթ ցանկանում եմ լսել Արամ Ասատրյանի կատարումներից Վահան ջան, սրտան շնորհավորում ենք մեքենա գնելու կապակցությամբ, կանաչ ճանապարհ իհարկե, զգուշ եղեք եւ իհարկե մեր երթևեկությանը միշտ համապատասխան վարեք եւ չեք մոռանում սիրելիներս, որ ամսի 18-ից, եթե չեմ սխալվում, արդեն մաքսիմալ արագությունը 60 կիլոմետր է, մի ժամ, այսինքն հիշում եք, չէ, 70-80 մենք էլ չունենք, միայն 60 ունենք, այս անպայման շատ զգուշ եղեք, արագ մի վարեք, դե արագ էսպես թե այնպես պետք չէ վարել, բայց համենայն դեպս հիմա առավել Եվս Կշարունակեմ քիչ ուշ ընթերցել ձեր ողջույնները սիրելիներս, իսկ հիմա բոլոր երկու արևների համար նորո երկու արև Բաժանել է, որ հավասար նվիրեմ արևներից Համ շատ տարբեր համ նման է, համ ուղղակի աննման է Օրս կյանքով է լցվում ձեզ տեսնելիս Ինձ համար ուրիշ հարստություն չկա Այն օրից երբ լույս աշխարհ եկա Կամարավել է, իմ երկու արևները, կիսեցի սրտի սերը, բայց մեկ է ավելի մեջ, սեր ունեմ իմ սրտի մեջ, երկու գանց ունեմ երկու աշխարից թափան է, ես ձեր ցավը տանեմ միայն ու ուրախ լինեք, երկու գանց ունեմ երկու արևի պես վալա, ձեր գալով Ապրում ես առանց ձեզ այս կյանքում Դուք իմ կյանքի համն ու հոտն եք Երջանկություն իմ ձեզ մոտ է Ձեր համբույրից նորից ուժ եմ ես տանում Ինձ համար ուրիշ հարստություն չկա Այն օրից երբ լույս աշխարհ եկա Իմ երկու արևները երկնքից մի նվեր է ու հիմա սրտի սերը տասնանք ամառավել է Իմ երկու արևները կիսեցի սրտի սերը բայց մեկ է ավելի մեծ Սեր ունեմ իմ սրտի մեջ
Գովազդ ռադիոջանի եթերում 23+23 ակցիա իդեալ համակարգում։ Իդեալ համակարգի 23 ամյակի կապակցությամբ մինչև հուլիսի 28-ը գնեք 230,000 դրամի ապրանքներ, ստացեք 23,000 դրամի և 23% չափով զեղչ։ Մանրամասները idealsystem.am Իդեալ համակարգ 23 տարի դեպի կատարելություն։ Ուշադրություն, առաջին 6 ամիսների բոլոր վճարումները վեգան կկատարի ձեր փոխարեն, եթե ձեռք բերեք օթորակիչ ապարիկ վեգա սրահներից այս շաբաթվա ընթացքում։ Մանրամասներ vega.am Ռադիո ջան, գովազդի համար, գովազդի համար 36 86 45 Սելի ռադիոլսողներ, շարունակվում է ռադիո ջանի եթերում տոնը շնորհավորը 011-363907 մեր ամփոփող հեռախոսահամարն է, որով դուք զանգարում եք, խոսում, զրուցում ենք եւ իհարկե եթե առիթներ կա շնորհավորում ենք, եթե ոչ պարզապես զրուցում ենք եւ իհարկե շարունակում եք միանալ մեր Facebook-յան ռադիո ջանեջին գրելով ձեր մաղթանքները, ողջույնները, ցանկությունները, որոնք իհարկե մեծ սիրով ես ընթերցում եմ ուղիղ եթերում։ Մեզ Ալբերտն է միացել մեր նոր ունկնդիրը, ով ցանկացել է լսել Ջոնի Կարապետյանի երգը լա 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 Մենք Ջոնի ջան Ալբերտ ջան ողջունում ենք սրտան ձեզ իհարկե եւ անպայման կլսենք երգը, եթե կհասցնենք լսել հաղորդման ընթացքում կլսենք, եթե ոչ ապա հաղորդումից հետո։ Արմինե Մուրադյանն է գրում մեզ բարև Արմեն ջան, սրտան շնորհավորում եմ իմ քույրիկի Սոսեի ծննդյան տարեդարձը մաղթելով քաջ առողջություն եւ Աստված պահապան, նվիրում եմ նրան Happy birthday կատարումը նախապես շնորհակալություն ռադիո ջանի աշխատակիցներին, որ այսպիսի հաճելի պահեր են մեզ պարգևում։ Մեր զինվորներին մաղթում եմ բարի անվտանգ ծառայություն։ Արմինե ջան, շնորհակալ եմ ձեզ անչափ միանալու համար, ձեր ողջույնի համար։ Իհարկե սրտան ձեր քույրիկին Սոսեն շնորհավորում եմ ծննդյան օրվա արդիվ Սոսե ջան, եղեք միշտ երջանիկ, ուրախ ձեր քույրիկներով, քույրիկի հետ, ձեր հարազատների հետ միասին, թող բազում հաջողություններ լինի ձեր մոտ։ Արմինե ջան, երգը կլսենք Happy birthday, եթե հասցնենք հաղորդման ընթացքում կլսենք, եթե ոչ հաղորդումից հետո, իսկ հիմա ունենք զանգ եւ տեսնենք այս պայն ով է մեզ զանգարում։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ով է մեզ զանգարում։ Իմ անունը Ռոման է, Արմեն ջան։ Ռոման ջան, ողջունում եմ ձեզ, շատ ուրախ եմ։ Ողջույն ձեզ։ Մենք 4 ընկերով այսօր ուղղանյակ ենք լինում ու հետ ենք գալիս հենց հիմա Երևան։ Ոյ Ռոման ջան, շատ լավ նորություն, ողջունում եմ ձեզ, տղերք ջան, ողջունում եմ ձեզ։ Շնորհակալ ենք անչափ Արմեն ջան։ Ու այսպես տեսանք, որ ճիշտ ասած տեղակ չենք, որ հաղորդում կար վարորդներ միացել մեքենայի մեջ, քանի որ տոնը շնորհավոր էր վերնագիրը։ Ահա։ Որոշեցինք մի փոքրիկ կատարում էլ զինվորների մասին մենք ենք մեր գումբոր ընկերներին։ Բրավո, ահա։ Հնարավոր է։ Իհարկե, ինչ ենք լսելու Ռոման ջան։ Իմ Գևորգ Մայեն երգը, որը շատ լսել եմ պոստերում, Գևորգ Մարտիրոսյանի զինվոր երգն է եղել, եթե հնարավոր է։ Գևորգ Մարտիրոսյան թե Մանչի։ Չէ, Գևորգ Մարտիրոսյան, շատ լավ, կլսենք։ Ռոման ջան, սրտանց իհարկե ողջունում եմ ձեզ, տղեր ջան, բոլորին իհարկե մաղթում եմ բարի ծառայություն, ովքեր վերադառնում են այսպիսի լավ ուրախ վերադառնան իրենց օջախները, իրենց ծնողների, հարազատների մոտ իհարկե։ Ու շատ շնորհակալ եմ ձեզ այն ամենի համար, ինչ որ դուք անում եք։ Ռոման ջան, շնորհակալ եմ անչափ։ Բրավո տղեր ջան։ Դե գնացինք լավ նորություն, այսպես շատ ուրախալի նորությունով, հենց հիմա լսում ենք միանգամից Գևորգ Մարտիրոսյան զինվոր եւ նվիրենք մեր բոլոր տղերքին։ Սարավոտ էր ես կանգնած սամանում Ինձ տվին մի նամակ շատ էր ուշանում Կարծեցիմ սիրած աղջիկներ գրել Տեսաբարև պալես մորիցս տողեր Մի պարսունք լծվեց իմ աչքերի մեջ Գիտեմ, որ նայում ես իմ ճամփին անվերջ Գիտեմ, որ սպասում ես քո զինվոր տեղին Կարոտել էի քո
հողին Ես լավ եմ ամջան չտխրես Գամ շուտով կգամ գրկեմ քեզ Երբ որին պարտ կտամ քեզ Մոթը պարտ կգամ ես Քաշի որի պես Կնաս միտքս դեպի տունը մեր Տեսա մորս ուրախ բարի լուրուներ Տեսա որ քայլերս տուն էին տանում Մայրը սպասում էր իմ վերադառնալու Ես այստեղ կանգնած եմ, որ քեզ պաշտպանեմ Քեզ խաղաղոր մամջան քո կյանքին մեռնեմ Հետ չմտածես եղբայրներս են կողքիս Քո մի շպիտի համար կտամ հոգիս Ես լավ եմ ամջան չտխրես Գամ, շուտով կգամ գրկեմ քեզ Երբ որին պարտ կտամ քեզ Մոթը պարտ կգամ ես Քաշին որի պես Ես լավ եմ ամջան չտխրես Գամ, շուտով կգամ գրկեմ քեզ Երբ որին պարտ կտամ քեզ Մոթը պարտ կգամ ես Քաջի որի պես Ես լավ եմ ամջան չտխրես Գամ, շուտով կգամ գրկեմ քեզ Երբ որին պարտ կտամ քեզ Մոթը պարտ կգամ ես Քաշին որի պես Գովազդ ռադիոջանի եթերում Փնտրում եք բարձրորակ կենցաղային տեխնիկա ցածր գնով, վստահեք 50-ամյա փորձին, գնեք Midea, բարձր որակ, ցածր գին։ Էքստերիերում թեժակցիաները ոչ թե այրում են, այլ զարմացնում գրավչությամբ։ Գնեք հայտնի բրենդների 300,000 դրամի սալիկներ եւ ընտրեք 100,000 դրամի նվերներ։ Էքստերիեր, վերանորոգեք անհոգ, ճաշակով մատչելի։ Դու կարաս ոչինչ չպատրաստես ու օգտվես կարասի ընտանեկան շահավետ փաթեթից։
Հավի հյութեղ գրիլ, 2 բաժին կարտոֆիլ պլեջ, 1 հատ խորոված կծու պղպեղ եւ իհարկե նվերներ, բանջարեղենի խորոված եւ 2 հատ կես լիտրանոց Coca-Cola։ Այո, այս ամենն ընդամենը 4600 դրամով։ Նախկին 6400 դրամի փոխարեն։ Արագ եւ անվտանգ առաքում Կարասից 010 32 55 55 3W karas.am Նարար խանութների ցանցը աշխատում է նոր եռանդով եւ հրավիրում գնումների։ Տնտեսական ապրանքների լայն տեսականի մատչելի գներով համեցեք Նարար խանութների ցանց։ Վերադարձ դեպի քո սիրելի մոլ։ Back to Mall խաղարկությունն արդեն մեկնարկել է։ Հունիսի 15-ից մինչև օգոստոսի 31-ը արի Երևան Mall կատարիր գնումներ եւ մասնակցիր խաղարկությանը։ Ստացիր հնարավորություն շահելու 40 նվերներից մեկը։ Երևան Mall՝ մի շարժման մեջ։ Կարգին շինանյութ խանութների ցանցը հայտարարում է միանգամից 2 ակցիա։ Հատակի լամինատ գնելու դեպքում չափագրումն ու տեղադրումը կկատարվի անվճար, եւ միջսենյակային դռներ գնելու դեպքում տեղադրումը կկատարվի անվճար մեր մասնագետների կողմից։ Կարգին շինանյութ, կարգին ակցիաներ։ Հասցե Բաշինջաղյան 172, հեռախոս 077 88 09 88։ Վախ, ինչ հզոր է։ Այդով այդ հզորը։ Գետնանուշ կրուտոյ օկեր։ Գետնանուշ կրուտոյ օկեր։ Համտեսիր եւ համոզվիր ինքդ։ Toshiba ընկերությունը պաշտոնապես VLV-ում։ Մինչև հուլիսի 28-ը գնեք Toshiba ընկերության ողջ տեսականին աննախադեպ, մինչև 38% զեղչված գնով, ստանալով թանկարժեք նվերներ նշված տեսականու համար։ Կատարեք գնումներ, մասնակցեք ավտոմեքենայի խաղարկությանը։ VLV Toshiba-ի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Ջերուցման անվճար չափագրում իդեալ համակարգից։ Ողջ բնակարանի ջերուցման համակարգի չափագրումը իրականացրեք օնլայն, խնայելով ձեր ժամանակը։ Պարզապես այցելեք idealsystem.am կայք եւ անցեք համապատասխան հղումով։ Իդեալ համակարգ, ջերուցման անվճար չափագրում, արագ տեղադրում։ Դիմակը կորոնավիրուսային հիվանդության տարածման կանխարգելման միջոց է։ Եթե մարդը վարակակիր է, բայց չգիտի այդ մասին, ապա դիմակ կրելով կարող է նվազեցնել վարակի փոխանցման ռիսկը։ Կարելի է օգտագործել ինչպես բժշկական, այնպես էլ տնային պայմաններում կարված կտորե դիմակներ։ Նախքան դիմակ կրելը լվանալ ձեռքերն օճառով կամ մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչով։ Ծածկել բերանը եւ քիթը դիմակով եւ համոզվել, որ հնարավորինս հերմետիկ հպվել է դեմքին։ Խուսափել դիմակին դիպչելուց այն կրելու ընթացքում։ Եթե այնուամենայնիվ դիպչել եք, ապա լվանալ ձեռքերն օճառով կամ մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչով։ Փոխարինել դիմակը նորով, եթե այն խոնավանում է կամ կրելուց հետո անցել է առնվազն 4 ժամ։ Դիմակը հանել հետևի կողմից, չդիպչել դիմակի առջևի կողմին, անմիջապես գցել փակ աղբամանը, լվանալ ձեռքերը կամ մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչով։ Տնային պայմաններում կարված կտորե պաշտպանիչ դիմակները մեկից ավելի անգամ օգտագործելու դեպքում պետք է կանոնավոր կերպով լվանալ այն, նախընտրելի է լվացքի մեքենայով։ Ուշադրություն. տնային պայմաններում պատրաստված կտորե դիմակները չեն փոխարինում բժշկական դիմակներին եւ N95 ռեսպիրատորներին։ Բուժաշխատողները պացիենտներին խնամող եւ հիվանդության ախտանշաններ ունեցող անձինք պետք է կիրառեն միայն բժշկական դիմակ։ 36 86 45 Գովազդի համար Սիրելի ռադիոլսողներ, վերադարձանք տաղավար ռադիոջանի եթերում տոնը շնորհավոր հաղորդաշարն է 011-363907 եւ իհարկե շարունակում եք միանալ մեր Facebook-յան ռադիոջանեջին գրելով ձեր մաղթանքները, ողջույնները։ Քիչ առաջ մի շատ լավ, ուրախ, շատ զանգ ստացանք Ռոմանից, մեր տղաներից, ովքեր վերադառնում են ծառայությունից արդեն տուն։ Եվ ահա Կարինան մեզ գրում է բարի վերադարձ տղեր ջան, ծառայության մեջ գտնվողներն էլ բարի ու անփորձանք ծառայություն, ես էլ թրթիրով սպասում եմ իմ զինվորին, Կարինա ջան, շուտապույտ վերադարձ, իհարկե բարի վերադարձ բոլոր մեր զինվորներին։ Արմինե Բաղդյանն է գրում բոլոր բարի մարդկանց ձեր գլխավորությամբ, ուզում եմ ասեմ դուք հրաշք եք։ Շնորհակալ եմ Արմինե ջան։
Ես ուզում եմ նաև այդ ամենը ասել ձեզ իհարկե։ Եվ անպայման Սարոն կլսենք Սարոյի երգերից, շնորհակալ եմ անչափ, եթե կհասնենք հաղորդման ընթացքում, եթե ոչ հաղորդումից հետո։ Վաչե Ասլանյանն է գրում, բարի երեկո բոլորին, ձեզ ուրախ լավոր, լսենք Մարտին Մկրտչյան սիրահարվել եմ եւ ողջունենք ձեր ռադիո լսող աշխարհից կտրվածին։ Դե ինչքան էլ աշխարհից կտրված լինի, մեկը մեզ լսում է, դա է կարևորը, Վաչե ջան, կարևորը դա է։ Նելի Գրիգորյանն է միացել մեզ, Նելի ջան, ողջույններս ձեզ, շնորհակալություն միանալու համար, ողջույնի համար եւ Հասմիկը Մկրտչյան գրում է, ցանկանում եմ շնորհավորել փոքրիկ Արամին ծննդյան առթիվ եւ մաղթել ամենայն բարիք։ Արամին սրտան շնորհավորում ենք Արամին ծննդյան օրվա առթիվ փոքրիկին անհոգ մանկություն ենք ցանկանում եւ հիմա սիրելիներս միասին լսում ենք Արտաշ Ասատրյան, սիրելի ընկեր, որը ցանկացել են լսել մեր հետևորդները, իսկ դուք շարունակում եք գրել ողջույնները, մաղթանքները, որպեսզի ես ընթերցեմ եւ նրանք, ովքեր արդեն գրել են, ես քիչ ուշ իհարկե կանրադառնամ եւ անպայման կընթերցեմ բոլոր ողջույնները։ Գնացինք սիրելի իմ ընկեր Չեմ
Գովազդ ռադիոջանի եթերում 23+23 ակցիա իդեալ համակարգում։ Իդեալ համակարգի 23 ամյակի կապակցությամբ մինչև հուլիսի 28-ը գնեք 230,000 դրամի ապրանքներ։ Ստացեք 23,000 դրամի եւ 23% չափով զեղչ։ Մանրամասները idealsystem.am Իդեալ համակարգ 23 տարի դեպի կատարելություն։ Կառավարեք ձեր դրամական միջոցները առանց բանկ այցելելու ցանկացած վայրում, ցանկացած պահի։ Օգտվեք Hi Business Bank-ի Mobile Banking ծառայությունից, որը հնարավորություն է տալիս համալրել ավանդը, մարել վարկային պարտավորությունները, իրականացնել հաշիվներից փոխանցումներ այլ հաշվեհամարների, իրականացնել արտարժույթի փոխանակում, ճանապարհային ոստիկանության տուգանքների վճարումներ, կատարել բյուջետային եւ կոմունալ վճարումներ։ Mobile Banking հավելվածը համալրվել է նաեւ նոր հնարավորությամբ։ Այսուհետ հավելվածի օգտատերերը կարող են կոնտակտային տվյալների հիման վրա գումար փոխանցել Hi Business Bank-ի այլ հաճախորդների քարտային հաշվին։ Hi Business Bank-ի Mobile Banking հավելվածը հասանելի է iOS եւ Android հարթակներում։ Hi Business Bank, ապագայի հուսալի ճանապարհ։ Բանկը վերահսկվում է Կենտրոնական բանկի կողմից։ Ուշադրություն, տվյալ նյութը համարվում է գովազդ։ Բացառիկ ձևաչափով առաջարկ Domus խանութների ցանցում։ Վերանորոգիր, նաև կահավորիր ամբողջ բնակարանն ապառիկի առավել շահավետ պայմաններով մեկ վայրից։ Օրական սկսած ուշադրություն 1500 դրամից։ Domus վերանորոգումից կահավորում։ Մանրամասները Domus-ի Facebook-յան էջում։ Jack Motors-ը ներկայացնում է բեռնատար, մարդատար, ինչպես նաև ամբողջովին էլեկտրական մեքենաներ, լիզինգի շահավետ պայմաններ, երաշխիքային եւ հետերաշխիքային հուսալի սպասարկում։ Jack Motors, բարձր որակ եւ հասանելի գին։ Համեցեք մեր սրահ, Երևան Սևան Մայրուղու սկզբնամաս։ Զանգահարեք 095 88 88 95։ Jack Motors։ Ամառը սառնարանը փոխելու ճիշտ ժամանակն է։ Միայն այս շաբաթ, միայն Վեգայում գնեք ցանկացած սառնարան եւ ստացեք մինչեւ 100,000 դրամ արժողությամբ Vega նվերքարտ։ Մանրամասն Vega.am Գելիկ, Yashik, G-Class, անվանիր այն, ինչպես կուզենաս, միայն թե շահիր, շահիր նաև բնակարան Երևանում, միաժամանակ մասնակցիր 60 միլիոնանոց սլոտ մրցաշարին և այս ամենը շահումների ֆաբրիկայում, միացիր totogaming.am Նախազգուշացում, խաղին մասնակցելով կարող եք կրել նյութական վնասներ, ոչ թափ կամ հոգեճնշող վիճակում խաղալն անթույլատրելի է։ Հզոր ակցիա Mobile Center-ից հուլիսի 21-ից մինչև հուլիսի 31-ը ներառյալ ցանկացած iPhone կանխիկ գնելու դեպքում ուշադրություն կգործի 10% զեղչ iPhone-ի ողջ տեսականու համար։ Mobile Center, Apple-ի պաշտոնական ներգրողը Հայաստանում։ Սիրելի ռադիոլսողներ, վերադարձանք Տաղավար ռադիոջանի եթերում տոնը շնորհավորն է եւ մինչ կընդունեմ մեկ հեռախոսազանգ, ուզում եմ ընթերցել մեր ռադիոջանցիների մեր սիրելի հետևորդներից Քրիստինե Ասատրյանն է գրում. «Բարև Արմեն ջան, խնդրում եմ ողջույններս փոխանցեք Անժելային, Ջեն ողջույններ Նունե Եսայանին եւ իր կատարումներից հնչեցրենք, եթե կարելի անպայման կլսենք Քրիստինե ջան Նունե Եսայանի երկրից կամ հաղորդման ընթացքում կամ հաղորդումից հետո, իսկ հիմա ընդունեմ մեր հերթական հեռախոսազանգը։ Ալո, բարև ձեզ, ով է մեզ զանգարում։ Ես Քրիստինե Ասատրյանը ձեզ զանգա։ Քրիստինե ջան, ողջունում եմ ձեզ։ Ես պատրաստվում եմ ընթերցել։ Չէ, քանի որ դուք չընթերցեցիք, ես էլ անում եմ, ես որոշեցի զանգել։ Շատ լավ եք արել։ Ես ամենայն դեպս միշտ է սպասում եմ, միշտ ուրախ եմ, անկախ նրանից գրում եք թե զանգարում եք, սպասում եմ եւ գրելով եւ զանգարելով։ Ուղղակի Քրիստինե ջան, այսպես ոչ հերթականությամբ եմ իհարկե ընթերցում, բայց ամենայն դեպս այն հաղորդագրությունները, որ ուղարկում եք, անպայման ընթերցում եմ։ Լսում եմ Քրիստինե ջան, ուրախ եմ շատ։ Ես ձեր տարիների ռադիոլսողներից եմ, տարիներին եմ շարժել։ Մի ժամանակ կսպարտականանք ամեն օր առավոտ զանգում էի անկայից ու երկեր էի պատվիրում, ողջունում եմ ձեզ, ձեր անձնակազմին։ Միշտ այդպես լավ լինեք, պոզիտիվ լինեք։ Քրիստինե ջան, իսկ ով է Անժելան ու մենք ողջույնները հաղում ենք։ Դե մեկը կլինի էլի։ Ձեր ընկերուները, շատ լավ։ Ողջունում եմ, հատուկ ուզում եմ ողջունել Նունեին Եսայան։ Ահա, շատ լավ։ Նունե Եսայանին անպայման կլսենք։ Իրակատարումների դեպի հնարավոր է, մեկ էլ ուզում եմ ողջունել սահմանին կանգնած մեր հայ զինվորներին, ամփոփցանք դոկտորային կան հասնեն իրենց ընտանիքներին։ Շատ լավ, Քրիստինե ջան, եւ մեկ հարց, դուք ասացիք, որ դուք զանգարում եք, բայց փաստորեն քիչ եք սկսել զանգարել, հա, ինչու՞մն է խնդիրը։ Չէ, այդ ժամանակ որ զանգահարում էի, այն ժամանակ բիլայինի համար էր կարծեմ, թե չխալվում, բան էր, աշխատավայրում հարմար է ռադիոը, հիմա այնպիսի վայրում եմ աշխատում, որտեղ ռադիո ցույց են տալի, որ լսեմ,
չեմ կարող զանգահարել։ Ես կարող ենք հենց հիմա եթերում ասենք, որ հատուկ Քրիստինե Ասատրյանի համար խնդրում եմ, ուրեմն ես չբարձրաձայնենք, որտեղ աշխատում Քրիստինեն, գուցե չի ցանկանում, բայց համենայն դեպս ով ճանաչում է Քրիստինե Ասատրյանին աշխատավարում, այ մենք ձեզ խնդրում ենք, թողեք այդ մարդը լսի ռադիո, մյուսները թող չլսեն, ոչ մեկ չի կարելի, դա ոչ թե միայն իսկ են դողնում, այլ հեռախոսով չի կարելի։ Եղավ Քրիստինե ջան։ Կանոնները չենք ուզում խանգարել, աշխատանք, ժամանց։ Քրիստինե ջան, ամենայն դեպս շնորհակալ եմ ձեզ անչափ, որ լսում եք մեզ, որ մեզ հետ եք եւ իհարկե այսպես ժամանակ գտնում եք եւ անպայման մեզ եւ ուկնդրում եք եւ գրում եք եւ զանգարում եք։ Անչափ շնորհակալ եմ ձեզ, Քրիստինե ջան։ Եվ սիրելիներս, հենց հիմա փաստորեն մենք լսում ենք Նունե Եսայան, երգի անունը խնդրում եմ Ախ չգիտեմ, Նունե Եսայան հենց հիմա ռադիո ջանի եթերում հատուկ Քրիստինե Սարգսյանի պատվերով։ Սիրտ այսօր դու զարկում ես ավելի արագ, ամեն իմ նոր շնչով ավելի դառնում ես ջերմուտակ, սիրտ այսօր խենթ երկից քո արթնացա եւ ասում են սերն է դա, այն ինչ զգում է սիրտս հիմա, ախ չգիտեմ սերը ինչ է որտեղից եւ ինչու է սիրտը իմ հանունից, զգացմունքը այս, եթե սեր են անվանել, անդադար պատրաստ եմ ես այդպես սիրել, ախ չգիտեմ սերը ինչ է որտեղից եւ ինչու է սիրտը իմ հանունից, զգացմունքը այս, եթե սեր են անվանել, անդադար պատրաստ եմ ես այդպես սիրել, մութ գիշեր երկնքում վագողստեր չկան, բայց իմ աչքերը տես վարփայլում են աստղերի նման, մութ գիշեր, բայց հոգում իմ լույս դեռ կա, եւ ասում են սերն է դա, այն ինչ զգում է սիրտս հիմա, ախ չգիտեմ սերը ինչ է որտեղից եւ ինչու է սիրտը իմ հանունից, զգացմունքը այս, եթե սեր են անվանել, անդադար պատրաստ եմ ես այդպես սիրել, ախ չգիտեմ սերը ինչ է որտեղից եւ ինչու է սիրտը իմ հանունից, զգացմունքը այս, եթե սեր են անվանել, անդադար պատրաստ եմ ես այդպես սիրել։ Ախ չգիտեմ սերը ինչ է որտեղից եւ ինչու է սիրտը իմ հանունից, զգացմունքը այս, եթե սեր են անվանել, անդադար պատրաստ եմ ես այդպես սիրել, ախ չգիտեմ սերը ինչ է որտեղից եւ ինչու է սիրտը իմ հանունից, զգացմունքը այս, եթե սեր են անվանել, անդադար պատրաստ եմ ես այդպես սիրել, ախ չգիտեմ սերը ինչ է որտեղից եւ ինչու է սիրտը իմ հանունից, զգացմունքը այս, եթե սեր են անվանել, անդադար պատրաստ եմ ես այդպես սիրել, ախ չգիտեմ սերը ինչ է որտեղից եւ ինչու է սիրտը իմ հանունից, զգացմունքը այս, եթե սեր են անվանել, անդադար պատրաստ եմ ես այդպես սիրել։ Գովազդ ռադիո ջանի եթերում։ Լիտոգոլ ընկերությունն առաջարկում է մեծ սալիկների փակցման ծառայություն։ Կիրառելով հատուկ գործիքներ եւ K50 գերամուր սոսինձը, մենք ապահովում ենք երաշխավորված որակ։ Ինչպես լավագույն մասնագետներն են ասում, K50 չկա պրոբլեմ։ Եթե ֆուտբոլը մեկնարկում է սուլիչով, ապա մեքենայի աշխատանքը սկսում է մարտկոցով։
Ձեռք բեր Մարտկոց Ավտոմաքսից եւ մեքենայի դիագնոստիկան ստացիր անվճար։ Ավտոմաքս, մաքսիմալ հնարավորություններ ձեր մեքենայի համար։ Մանրամասները 091 54 15 07 կամ avtomax.am։ Արի պանդո գենացվալի, ուտես անվճար խինկալի, գենացվալ է պանդո, իսկականից անվճար խինկալի, հերախոս 277-999։ Վերանորոգման ժամանակը եկել է։ Դոմուս խանութ սրահների ցանցում ձեռք բերեք ջեռուցման ամբողջ համակարգը, սկսած 320,000 դրամից։ Դոմուսի հետ վերանորոգումը հաճելի է։ Toshiba ընկերությունը պաշտոնապես VLV-ում։ Մինչև հուլիսի 28-ը գնեք Toshiba ընկերության ողջ տեսականին աննախադեպ, մինչև 38% զեղչված գնով, ստանալով թանկարժեք նվերներ նշված տեսականու համար։ Կատարեք գնումներ, մասնակցեք ավտոմեքենայի խաղարկությանը։ VLV Toshiba-ի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Vivaro Express-ի համեցիր, մի տուժիր, մինչև 200% հետ քաշիր, մի քաշվիր, թե 1000 դրամ կամ ավելի 4 խաղի վրա դրեցիր, մեկի պատճառով վրիպեցիր, մինչև 100,000 դրամ free bet-ի տեսքով հետ քաշիր։ Vivaro, խաղացեք հաճույքի համար։ Նախազգուշացում, խաղին մասնակցելով կարող եք կրել նյութական վնասներ, ոչ թափ կամ հոգեճնշող վիճակում խաղալն անթույլատրելի է։ Հանրային տրանսպորտից օգտվելու կանոնները։ Հանրային տրանսպորտից օգտվելիս ուղևորը պետք է դիմակ գրի։ Ավտոբուսից եւ միկրոավտոբուսից օգտվելիս ուղևորը պարտադիր պետք է ախտահանի ձեռքերը տրանսպորտում նախապես տեղադրված ախտահանիչ նյութով։ Միկրոավտոբուսներում արգելված է կանգնած ուղևորների փոխադրումը։ Ուղևորների քանակը չի կարող գերազանցել նստատեղերի ընդհանուր թիվը։ Հանրային տրանսպորտից օգտվելիս անհրաժեշտ է ունենալ ուղևորցի չափով մանրադրամ, հնարավորինս բացառելով մանր վերադարձնելու անհրաժեշտությունը։ Տրանսպորտում վճարման համար հատուկ արգել պետք է լինեն։ Վարորդները պետք է գրեն պաշտպանիչ դիմակներ, պարտադիր է նրանց ջերմաչափումը օրական 2 անգամ, առաջինը աշխատանքի ներկայանալիս։ Մետրոյում եւս պետք է պահպանել սոցիալական հեռավորությունը, օգտվել սպասասրահներում եւ վագոններում արկա ախտահանիչ նյութերից։ Տաքսիներից օգտվելիս արգելվում է նստել վարորդի կողքին։ Ուղևորը եւ վարորդը պետք է գրեն դիմակ։ Մեքենայում պետք է լինեն ախտահանիչներ եւ մեկանգամյա օգտագործման թածանձառոցիկներ։ Ավելի քան 3 ժամ տևած ուղևորությունից հետո սրահը պետք է օդափոխել, դռների բռնակները, նստարանների արմնկակալները ախտահանել։ Ռադիո ջանի եթերում տոնը շնորհավորն է սիրելի ռադիո լսողներ, սիրելիներս ողջունում եմ եւս մեկ անգամ բոլորին 011-363907 զանգարեք, իհարկե խոսենք, զրուցենք, շնորհավորենք տարբեր առիթները։ Այսօր հուլիսի 22-ն է, օրը չորեքշաբթի, եւ եւս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել մեր այսօրվա բոլոր հոբելյարներին։ Եվ անցնեմ մեր Facebook-յան ռադիո ջանի հետևորդների ողջույններին, մեզ գրում է Դավո Խաչատրյանը, բարև Արմեն ջան, ուրախ եմ, որ մեզ հետ եք, շնորհակալ David ջան, դուք hold on love, ես կխնդրեմ պարզապես David ջան գրեք երգչի կամ երգչու անունը, նոր հասկանանք մենք ունենք այդ երգը թե ոչ, եւ ունենալու դեպքում իհարկե անպայման կհնչեցնենք մեր եթերում։ Անահիտ Գուլոյանն է գրում, բարի երեկո ձեզ իմ հայ ժողովուրդ, բարի երեկո իմ արծիվ զինվորներ, բարի ծառայություն, բարի երեկո Արմեն ջան, ողջունում եմ ձեզ ձեր անձնակազմին։ Այսօր իմ ընկերուհու Գայանեի ծննդյան տարեդարձն է, շնորհավորում եմ Գայանեին, ցանկանում եմ առողջություն, երկար տարիների կյանք։ Խնդրում եմ գեղեցիկ կատարում նվիրեն Գայանեին, նախապես շնորհակալ եմ։ Անահի ջան, նախ իհարկե ողջունում եմ ձեզ սրտանց, ձեր ընկերուն Գայանեին, շնորհավորում եմ ծննդյան օրվա արդիվ, թող լինի միշտ երջանիկ, թող լինի միշտ ուրախ իր ընկերուհիներով, իր հարազատներով, բարեկամներով, բազում հաջողություններ, ժպիտ, ծիծաղ։ Եվ իհարկե յուրաքանչյուր հոգսերը շատ անպայման լինի հաղթահարված։ Մենք կլսենք իհարկե անպայման երգ, որևէ հենց հաջորդ երգը մենք իհարկե կնվիրենք անպայման։ Իսկ դուք սիրելիներս դեռ շարունակում եք զանգարել, որովհետև ժամանակը քիչ է մնում եւ շարունակում եք իհարկե գրել ողջուներ, մաղթանքներ։ Ես մեր հաղորդման վերջնամասում կհայտարարեմ այն երգերը, որոնք լսելու ենք արդեն հաղորդումից հետո։ Հաղորդումից մեր լայվից հետո լայվը երբ կվերջանա, արդեն դուք շարունակեք լսել եւ այդ երգերը արդեն անպայման կհնչեցնենք մեր եթերում եւ դուք արդեն կլսեք ոչ լայվի միջոցով, այլ պարզապես ձեր հավելվածներով կամ պարզապես ձեր ռադիո ընդունիչներով։ Այնպես որ
սիրելիներս, լավ երեկոն իհարկե կշարունակվի անպայման ռադիո ջանի եթերում պարզապես պետք է մնալ, պարզապես պետք է ուրախ լինել եւ իհարկե վայելել ամառը իր շոկ լինելով անպայման։ Եվ սիրելիներս, եւս մեկ անգամ հիշեցնելով մեր հեռախոսամարը 011-3639-07, ինչպես նաեւ ձեզ հորդորելով դեռ ժամանակ ունենք միանալով մեր Facebook-յան ռադիո ջանեջին, գրելով ձեր մաղթանքները, ողջույնները, մենք հիմա միասին լսում ենք Արման Հովանիսյան օրեր եւ ուզում եմ անպայման իհարկե որ բոլորիս անցած օրերը լինի այնպիսի որ անպայման հիշելու բաներ ունենանք, այսպես շատ կարևոր է որպեսզի իհարկե անցյալը պետք չէ ապրել, անցյալը պետք է հիշել, բայց անպայման այնպես ապրել, որ իրոք հիշելու բաներ ունել, ռուսերեն մի լավ կա, чтобы не было мучительно больно за бесцельно прожитые годы։ Գնացինք սիրելիներս Արման Հովանիսյան օրեր հատուկ ձեզ բոլորիդ համար։ Գովազդ ռադիո ջանի եթերում։
Փնտրում եք բարձրորակ կենցաղային տեխնիկա ցածր գնով։ Վստահեք 50-ամյա փորձին։ Գնեք Midea։ Այս տարիների ընթացքում Midea-ն ժամանակակից տեխնոլոգիաների կիրառման արդյունքում զգալիորեն կրճատել է արտադրական ծախսերը եւ շարունակաբար կատարելագործել արտադրանքը։ Այս ամենի շնորհիվ է, որ կարողանում ենք ձեզ առաջարկել որակյալ տեխնիկա ցածր գնով։ Midea, բարձր որակ, ցածր գին։ Հարցրեք տեխնիկայի խանութներում։ Անսահման երանգներ սահմանափակված միայն երևակայությամբ։ Էքստերիերում մեծ զեղչերով գնեք աշխարհահռչակ եվրոպական ներկեր եւ ստացեք անվճար համակարգչային երանգավորում։ Էքստերիեր, ներկեք որակյալ եւ երկարակյաց ներկերով։ Թումանյան շաուրմա։ Համ, որ ճանաչում են բոլորը։ Բույր, որ տարբերում ես բոլորից, քանի որ այն քեզ տանում է հիշողությունների գիրկը։ Տանում է մի վայր, որտեղ եղել ես ու կլինես։ Վայր, որտեղ միշտ վստահ ես, որ կրկին կհանդիպես ընկերոջդ ու միասին մի հերթական անգամ կվայելես այն համը, որ իրոք ճանաչում ես։ Թումանյան շաուրմա։ Ավանդույթներ, որոնք թելադրում են առավելություններ։ Ուշադրություն, առաջին 6 ամիսների բոլոր վճարումները վեգան կկատարի ձեր փոխարեն, եթե ձեռք բերեք օթորակիչ ապարիկ վեգա սրահներից այս շաբաթվա ընթացքում։ Մանրամասներ vega.am։ Good news. Goodwin-ը խաղարկում է Ferrari։ Այո, Ferrari։ Երկու քայլ, պարզապես գրանցվեք Goodwin-ը կայքում, կատարեք ցանկացած չափի դեպոզիտ եւ վերջ։ Ձեր տոմսով ստացեք հնարավորություն շահելու Ferrari Supercar։ Մանրամասները Goodwin-ը կայքում։ Շահելու հավասար հնարավորություն բոլորի համար։ Նախազգուշացում, խաղին մասնակցելով կարող եք կրել նյութական վնասներ։ Ոչ սթափ կամ հոգեճնշող վիճակում խաղալն անթույլատրելի է։ Մոբայլ Center-ում ձեռք բերեք սմարթֆոնների այս մոդելները հատուկ գնով Samsung Galaxy S20 Ultra 594,900 դրամ, Samsung Galaxy Note 10 Lite 279,900 դրամ։ Mobile Center, Samsung-ի պաշտոնական ներկրողը Հայաստանում։ Ես ունեմ քո սիրո կարիք, ասա քեզ սիրեն ու գախնիկը, S to the A to the R, թվում է թե անիրական է, բայց քեզ հետ է միշտ իմ միտքը. You see the way my eyes light up for you. I lead the other girls right where they are for you. I wanna go hard, go up for you. Սիրելի ռադիոլսողներ, մոտենում է ավարտին այսօրվա տոնը շնորհավոր հաղորդաշար, ինձ մնաց պարզապես վերջին ողջույններ ընթերցել եւ նաեւ հայտարարել երգերը, որոնք լսելու ենք այս պայից սկսած։ Ուզում եմ նաեւ տեղեկացնել, որ անմիջապես դե հաղորդումը կավարտվի մեր սիրելիներս, բայց ձեր երգերը հնչելու են ռադիոջանի եթերում, այնպես որ դուք արդեն կշարունակեք լսել։ Հիմա վերջին ողջույնները Անյու Ռոբերտովնան է միացել մեզ, Անյու ջան, ջեր ողջույններս։ Անյուն գրում է այսօր ցանկանում եմ շնորհավորել իմ Միքայելիս ծննդյան տոնի արդիվ։ Թող Աստված միշտ օրհնի իմ սիրուն տղային։ Բրավո Անյու ջան, ողջույն, շնորհավորում ենք Միքայելին ծննդյան օրվա արդիվ։ Աստված պահապան, անհոգ մանկություն եմ ցանկանում իհարկե։ Եվ շատ շնորհակալ եմ միանալու համար։ Դավիթ Խաչատրյան, Դավիթ ջան, երգը ցավոք չունենք այս պայն, որը դուք ցանկացել եք, բայց անպայման կունենանք եւ էլի կապ հաստատեք, որպեսզի անպայման լսենք։ Լևոն Շաքարյանն է գրում, Լևոն ջան, ջեն ողջույններս, երգը Լուսինե Գրիգորյանի մեկ այլ երգ կլսենք անպայման, մի ուրիշ երգ Լևոն ջան այս պայն։ Եվ վերջինը Հովո Հակոբյանն է գրում, մեր արծիվ տղերքի համար գինի լից երգը միացնենք անպայման, Հովո ջան, կլսենք անպայման մեր ռադիոջանի եթերում։ Այսքանը սիրելիներս վերջին ողջույնները, իսկ հիմա երգերը, որոնք այս պայից սկսած լսելու ենք մեր եթերում։ Մենք ավարտում ենք մեր այսօրվա թողարկումը Սարո Թովմասյան Սուպեր Սակո ամենուրես երգով, հենց հիմա կհնչի։ Այնուհետև Վայ Սողոմոնյան Ին բալես, Մարտին Մկրչյան շնորհավոր, Ջոն Նիկարապետյան լա, Արաբոյ Սպիրյան կանչում եմ արի, Արմենչիկ Happy birthday, Արամ Ասատրյան բարով արի, Մարտին Մկրչյան սիրահարվել եմ, Սևակ Ամրյան Գինիլից եւ Լուսինե Գրիգորյան ահա եկել եմ։ Այս երգերը սիրելիներս լսելու ենք ռադիոջանի եթերում հենց այս պայից սկսած։ Ձեզ մաղթում եմ սիրելիներս, որպեսզի միշտ լինեք ուրախ, երջանիկ, լավ երեկո եմ բոլորիդ մաղթում, տոնական երեկո փորձեք ստեղծել իհարկե այդ ամենը, հավատացեք, որ շատ հեշտ է ձեզ համար ստեղծեք փոքրիկ տոնական երեկո, սիրելիներս, եղեք ամենակարևորը առողջ թող լինեն բոլորը։ Մենք հանդիպելու ենք արդեն ուրբաթ օրը 18:30 կրկին տոնը շնորհավորը կլինի եթերում, վաղ առավոտյան չեք մոռանում միանալ անկային առավոտյան, իսկ ուրբաթ օրը 18:30 արդեն կլինենք միասին։ Ձեզ հետ Արմեն Թադևոսյանն էր,
սիրելները Զվայլեգ ռադիոջանի եթերում Սուպեր Սակո եւ Սարո Թովմասյան ամենուրես, իսկ ինձ մնաց պարզապես ասել այն, ինչ ես միշտ սրտանց եմ ասում այս բառերը, անկեղծորեն սիրում եմ բոլորիդ։ Ես ունեմ քո սիրո կարիքը Սուպեր Ասա քեզ սիրելու գաղտնիքը S to the A to the R Թվում է թե անիրական է Բայց քեզ հետ է միշտ իմ միտքը You see the way my eyes light up for you I lead the other girls right where they are for you I wanna go hard, go up for you Wanna show you that I got mad love for you Tens and nines might catch my eye But you're the only one that'll hold my mind Hard like it's fragile, glass shit If you treat it right, you can have it All I wanna do is get a hold of you, hold of you I know you need love, let me show it to you All I wanna do is get a hold of you, And everything I do it for you Baby, touch me, tease me, please me I wanna feel your heartbeat underneath me I wanna lift you up when you're falling I wanna see your pretty face in the morning Don't rush things, go easy I'll be right here whenever you need me Dímelo, baby, necesitas I'm on call for whatever you need, love All I wanna do is get a hold of you I know you need love, let me show it to you Kes havanele sirtes de ari girkes Du dansele star erkes Du savore mu canavarız Amen amen ures Senin amen ures Amen amen inces Kes amarkan emir kes Amen amen ures Senin amen ures Amen amen inces Kes amarkan emir kes Talyatim ahı geliriz Anker şan geliriz Kamoğa tanuş anuş Kamoğa tanuş Atmem kes talyatim ahı geliriz Anker şan geliriz Kamoğa tanuş anuş Kamoğa tanuş Taşlar tüçün joğovarız Şun talyatin mahvaraşız Ehlen yani bahtı batmız geliriz Anker can geliriz Kamoğa tanuş anuş Kamoğa tanuş Ehlen yani bahtı batmız geliriz
աղերի պես Դու իմ կյանքն ես իմ բալես Պապայի, մամայի համ